Հիշում եք հայ սուպերստար նախագծի երրորդ եթերաշրջանը։ Շատերը տարիներ առաջ հենց այս նախագծից ճանաչեցին ու սիրեցին Նարինե Դովլաթյանի։ Հետաքրքիր ու ինքնատիպ երգչուհի, ով տարբերվում է բոլորից իր ոճով, տեսակով և խառնվածքով։ Չեմ մտածել երբեք այնպիսի բան անել, որ տարբերվեմ բոլորից, երբեք չեմ մտածել ու այն ժամանակ չեմ խորացել ընդհանրապես։ Երբ որ ուղղակի դուրս եկավ առաջին տեսալովը կս պրոֆեսանդե, հասկացա, որ ինչքան լավ է, որ ես տեսահոլովակում այնպիսին եմ, ինչպիսին որ կամ։ Հիմա Նարինեն մի քանի տեսահոլովակ ունի, բազմաթիվ երգեր, որոնցից մի քանիսի հեղինակը հենց ինքն է։ Մասնակցել է տարբեր փառատոնների և մրցույթների, աջողության մասին էլ իրեն բնորոշ տեսակետն ունի։ Կարող է մարդկանց համար պիկ համարվի իմ, չգիտեմ, Կանադա գնալ, Դանիել Լավուայի հետ երգել են Նոտրդամ դե Պարի մյուզիկլի դերասաններից, կամ չգիտեմ, ես շատ ուրախ եմ այդ ամեն ինչի համար, բոլոր ձեռքբերումների, բայց միշտ ավելի լավ եմ զգում ինձ, երբ որ աճում եմ որպես մարդ, որպես երաժիշտ ներսում, կան ինչ-որ մրցանակներ ստանալը, ես դրանք աճ չեմ համարում, դրանք գնահատական եմ համարում ու շատ շնորհակալ եմ այդ ամեն ինչի համար, բայց աճը ներսում պետք է լինի ու միշտ անվերջ սահման։ Եվս մի հատկանիշ կա, որով Նարինեն տարբերվում է շատերից, հազիվ թե գտնվի մեկը, ով կհիշի նրան դիմահարդարումով, նրա տեսքը միշտ բնական է, բայց խնամված։ Իրականում խնամքը պետք է սկսել հոգուց, ամբողջ մարմինից, սկսած մարզվելով, ճիշտ ուտելով, քնելով, հետո ամենավերջում նոր կոսմետիկայի են ամենամինիմալ բաներին, իսկ շատ արդեն կերպարային ու արվեստը։ Պարահանդես նախագծում Նարինեին կարող ենք տեսնել հենց կերպարային դիմահարդարումներով և հագուստով, իսկ պարերի մասին… Անա օչին ակտիվն է, շատ է պարապում, տրուդելուբիվ է օչին, շատ-շատ, ես դաժը կարամ չգամ, ինք արդեն զալում է։ Ինչքան ազատ ժամանակ, որ ունենում ենք, պարապում ենք, բայց նման պրոֆեսիոնալ մարդը կողքին մի քիչ վախենալու է։